Ամեն թեմայի ընտրությունը պայմանավորված է նրանով, որ 21-րդ դարում դիասպորաները սկսում են ավելի ու ավելի ակտիվ դեր խաղալ ինչպես միջազգային հարաբերություններում, այնպես էլ տարբեր երկրների քաղաքական կյանքում։ Եթե նախկինում Սփյուռք ունենալը համարվում էր առանձին ինչ-որ պետությունների մենաշնորհ, ապա պայմանավորված միգրացիոն հոսքերի ակտիվացման հետ այլևս իրավիճակը փոխվել է, ագնալով շատ ու շատ երկրներ են ներգրավում այդ սփյուռք ունեցող պետությունների ակումբի մեջ, և նրանք ավելի ու ավելի շատ են սկսում աշխատել իրենց սփյուռքի հետ։ Սփյուռքը, ըստ էության, մեր 21-րդ դարում կարելի է համարել որպես այսպես մի տրանսնացիոնալ հանրություններից մեկը, որին ակտիվ դեր է վերապահված քաղաքական կյանքում։ Եվ Հայաստանն ու Վրաստանն էլ, լինելով ինչպես հարևան երկրներ, այնպես էլ միևնույն արժեքային համակարգում, քաղաքակրթական համակարգում գտնվող ժողովուրդներ, կարծում եմ, նաև ավելորդ չի լինի, եթե իրենց համագործակցությունը ծավալեն նաև հենց այդ սփյուռքի հարցության մեջ, այսինքն փորձեն արտերկրում իրենց համայնքների մակարդակով ինչ-որ ընդհանուր քայլեր ձեռնարկել ընդհանուր շահերի համար։ Մի փոքր ես փորձեմ խոսել հայկական եւ վրացական սփյուռքի համեմատության մասին, բայց քանի որ այսօրվա մեր գիտաժողովի ընդհանուր խորագիրը դա համագործակցության ներուժն է, հետագայում ավելի մեծ շեշտը կդնեմ հենց այդ համագործակցության հեռանկարների վրա, կարճ ուղղակի մի քանի բառով ներկայացնեմ հայկական եւ վրացական սփյուռքները։ Ուրեմն, եթե հայկական սփյուռքը հանդիսանում է, ասենք, պատմական ավանդական սփյուռք, քանի որ այն ձևավորվել է ցեղասպանության արդյունքում, ճիշտ է, Հայաստանից միգրացիա է եղել հետ խորհրդային շրջանում, բայց այնուամենայնիվ հենց ցեղասպանության արդյունքում ձևավորված այդ հատվածը սփյուռքի գերակշռում է, եւ առաջի հերթին մենք սփյուռք ասելով հասկանում ենք այդ հատվածը նոր դրանց կողքին, ասենք, հետ խորհրդային շրջանում միգրացիա ացեի արտագաղթյայի տվանքով Հայաստանից դուրս եկած հայերի ամբողջությունը։ Մինչդեռ Վրաստանի պարագայում իրավիճակը այլ է, նրանց սփյուռքը առաջին հերթին հանդիսանում հենց այդ միգրացիայի արդյունքում։ Ես մի փոքր վիճակագրական տվյալներ ներկայացնեմ Վրաստանում վերջին տարիներին այդ արտագաղթի բնակչության թվականակի մասին։ Տվյալները վերաբերում են 1998-ից մինչև 2014 թվականին, իհարկե ավելի հին ժամանակաշրջանի մասին էլ տվյալներ կան, բայց քանի որ դա պատմություն է, ես դրա վրա չեմ անդրադառնում, ավելի շատ կցանկանամ խոսել ժամանակակից փուլի մասին։ Այստեղ այս պատկերում ցույց է տրվում Վրաստանի բնակչության թվականակի նվազումը 1989-ից մինչև 2014 թվականի դրությամբ։ Եթե 1989 թվականին Վրաստանի բնակչությունը կազմում էր 5.400.000 մարդ, ապա 2002 թվականի նույն այդ մարդը համարի տվյալներով այդ բնակչությունը կազմել է 4.370.000 մարդ, այսինքն ավելի քան 1.100.000, ավելի քան չէ, մոտավորապես 1.100.000 մարդով կրճատվել։ Իսկ ահա 2014 թվականին այդ թիվը էլ ավելի է կրճատվել, և ներկայումս հաշվում է Վրաստանի բնակչությունը ըստ 2014 թվականի մարդը համարի տվյալների 3.730.000 մարդ։ Եթե այսպես ամփոփ նայենք, կտեսնենք, որ 1989-ից մինչև 2014 թվականը, այսինքն խորհրդային միության անկումից մինչև մեր օրերը, Վրաստանի բնակչությունը կրճատվել է մոտ 1.630.000 մարդով։ Իհարկե այստեղ մի փոքր նրբություն կա, որ Աբխազիայի և Օսեթիայի պահը, որը 89 թվականին նրանք ընդգրկված էին Վրաստանի կազմի մեջ և հաշվարկվել են, հետագայում չէ, բայց այնուամենայնիվ դա կարող է մի փոքրիկ մխիթարություն ուղղակի լինել, սա ցույց է տալիս, որ շատ մեծ արտագաղթ կա։ Միայն 2002-ից 2014 թվականին, այս 12 տարիների ընթացքում, Վրաստանի բնակչությունը կրճատվել է 640.000-ով, այսինքն 640.000 մարդ դուրս է եկել Վրաստանից։ Ահա այս հանգամանքները փաստորեն ներկայումս պայմանավորում է վերացական սփյուռքի այդ առանձնահատկությունը։ Նախ ասեմ, որ միգրացիայի հիմնական ալիքը, չնայած ռուս-վրացական հարաբերությունների բարձրությանը, հենց ուղղված է եղել դեպի Ռուսաստան։ Միգրանտների մոտ 60%-ը մեկնել են
մեկնել են Ռուսաստան։ Կան նաև այլ երկրներ, ասենք Թուրքիա, Հունաստան, նույնիսկ Արևմտյան Գերմանիա, Արևմտյան երկրներ, բայց մեծ մասը հենց այստեղ է։ Եվ որոշակի տարբերություն կա նաև հայկական Սփյուռքի հետ այն առումով, որ եթե հայկական Սփյուռքի մեծ մասը հանդիսանում է մեն այդ երկրների քաղաքացիներ ունեն արդեն կայացած կառույցներ այնտեղ աշխատելու, ապա վրացական Սփյուռքը մի փոքր այս առումով հետ է։ Այնտեղ, ասենք, վրացական Սփյուռքի մեծ մասը անգամ քաղաքացիություն չունեցող հանրություն են, նրանք անգամ, ասենք, ուղղակի ժամանակավոր կեցության կարգավիճակով են բնակվում, կամ էլ երբեմն անգամ ապօրինի։ Եվ այս այլ պայմանավորում է, ասենք, հայկական եւ վրացական Սփյուռքների մոտեցումները իրենց երկրների հետ աշխատանքում, ինչպես նաև պետության քաղաքականության սյունը Սփյուռքի հարցում։ Ես այս հարցերում շատ չեմ խորանա ժամանակ խնայելու նպատակով, ուղղակի մեկ հանգամանք կցանկանայի մատնանշել, օրինակ՝ ի տարբերություն հայկական Սփյուռքի, ասենք, վրացական Սփյուռքում այդքան զարգացած չէ լոբիստական գործունեությունը։ Եթե հայրը երկար ժամանակ անվանից ի վեր ունեն լոբիստական կառույցներ, ապա Վրաստանում դրանք կամ չկան, կամ նոր են սկսում ձևավորվել վրացական Սփյուռքի պարագայում։ Դա կարելի է երկու հանգամանքով բացատրել։ Նախ, վրացական Սփյուռքը չունի այդ մարդկային կազմակերպչական ռեսուրսները արևմտյան երկրներում, որպիսի դիմի ակտիվ լոբիստական աշխատանքների, հատկապես այստեղ խնդիրը հենց այն, որ Սփյուռքի մեծ մասը չունի քաղաքացիություն, դա մեծապես բարձրացնում է կազմակերպություններ հիմնելու եւ այդ կազմակերպությունները աշխատացնելու գործը։ Օրինակ, նույն Գերմանիայում ըստ օրենքի որևէ հասարակական կազմակերպություն գրանցվելու համար պետք է նրա անդամների մոտ 50%-ը լինի այդ երկրի քաղաքացի։ Իսկ դա այդ, քանի որ վրացական համայնքի մեծ մասը չունի այդ քաղաքացիությունը, նրանց համար բարդ է ստեղծել այդ կազմակերպությունը։ Երկրորդը, Վրաստանը կարծես թե այդքան էլ չունի այդ Սփյուռքի լոբիստական գործունեության աջակցությունը, որքան, ասենք, Հայաստանը։ Խնդիրը նրանում է, որ իր անկախությունից ի վեր որդեգրելով Եվրոատլանտյան ուղղությունը արտաքին քաղաքականության մեջ, Վրաստանը կարողացել է շատ ջերմ, շատ բարիդրացիական հարաբերություններ հաստատել արևմտյան երկրների հետ, եւ դրանով փաստորեն կոմպենսացնում այդ լոբիստական հարցում իր ունեցած թերությունը։ Ես մի օրինակի վրա կցանկանայի այս հարցը պարզաբանել։ 2016 թվականին, 2017 Միացյալ Նահանգներում նախատեսվում է 2017 թվականի բյուջեով Հայաստանին եւ Ադրբեջանին հատկացված օգնությունների չափը, ես այս պատկերի վրա դիտարկել։ Եթե Հայաստանին 2017 թվականին նախատեսվում է հատկացնել 22.5 միլիոն դոլարի օգնություն ամերիկյան պետական բյուջեով, իսկ Ադրբեջանին այս սյունյակն է 11 միլիոն, ապա Վրաստանին հատկացվելու է 63 միլիոն դոլարի օգնություն։ Սա այն դեպքում, երբ Հայաստանը ունի ակտիվ, այսպես, լոգիստական կազմակերպություններ, իրականացնում է լոբիզմ, Ադրբեջանի պարագայում էլ ճիշտ է վերջերս այդ լոբիստական գործունեությունը ակտիվացել, բայց կա նաև թուրքական գործոնը, թուրքական Սփյուռքներն են աջակցում, բայց անգամ այս պայմաններում Վրաստանին բաժին հասած օգնությունը գրեթե ուղղակի երկու անգամ գերազանցում է Հայաստանին եւ Ադրբեջանին հատկացվող օգնության չափը։ Ահա այս գծապատկերը ցույց է տալիս, այս հատվածը Վրաստանին հատկացված օգնության չափն է, մնացածը սա Ադրբեջանին, սա Հայաստանի։ Փաստորեն սա երևում է, որ երկու անգամ վրացիները առանց լոբիստական ջանքերի կարողանում են այդ օգնությունը իրենց համար ապահովել։ Հայկական լոբին ձգտում է այս վերջի տարին գոնե այդ 22.5 միլիոն դոլարը մեծացնել, հասցնել գոնե 40 միլիոն դոլարի, պլյուս 5 միլիոն դոլարը Լեռնային Ղարաբաղի համար, սա պայքար է գնում դրա համար, չգիտենք ինչ կստացվի, ինչ չստացվի, բայց այդ պարագայում էլ, եթե դա աստված ստացվի, ապա նորից վրացական Սփյուռքին, Վրաստանին տրվող օգնությունը գերազանցելու է Հայաստանին տրվող օգնությունը։ Այդ դեպքում մենք ունենանք ընդհանրապես 45 միլիոն դոլարի օգնություն Հայաստանին, իսկ Վրաստանին 63, եւ անգամ այս դեպքում էլ
էլի Վրաստանին տրվող օգնությունը իր տեսակարարտով գերազանցում է Հայաստանին ու Ադրբեջանին տրվող օգնությունը, եւ սա առանց այդ լոբիստական ջանքերի, առանց լոբիստական քաղաքականության։ Այսինքն Վրաստանը ունենալով այդպիսի ջերմ հարաբերություններ արևմուտք հետ, կարողանում է այս հարցը իր համար լուծել։ Մինչդեռ հայկական ստուրքը փորձում է դա անել լոբիզմի միջոցով։ Այնուամենայնիվ հիմա մենք ցանկանայի անդրադառնալ հենց այդ համագործակցության, հեռանկարների համագործակցության հնարավորությունների վրա։ Մինչև օրս հայկական եւ վրացական ստուգների միջև համագործակցությունը եղել է շատ ցուրտ, կարելի ասել համարյա զրոյական մակարդակի, հետեւաբար մենք այսօր խոսելից ավելի շատ պետք է խոսենք այդ հնարավորությունների, հեռանկարների մասին, հեռանկարների մասին։ Հա, կարծում եմ առաջի այդ համագործակցության համար ըստիս անհրաժեշտ է նախ հստակեցնել այն ընդհանուր խնդիրները, որոնց լուծման համար է պետք է տեղի ունենա նաև համագործակցություն միասնական ջանքեր։ Ես շատ չեմ անդրադառնում այդ միգրացիոն խնդիրների, որովհետև դա բոլորին ակնհայտ, բոլոր միգրանտներին է բնորոշ այդ խնդիրները, իրենց տեղում ինտեգրացիայի, աշխատանքի, բնակարանի հարցերի լուծման, կենցաղային հարցերի այդ խնդիրները չի առանձնացնի, որտեղ իրենք կարող են համագործակցել, բայց ավելի շատ կցանկանայի կենտրոնանալ մի քիչ ավելի քաղաքականացված խնդիրների վրա։ Եվ ամենաշատ քաղաքականացված խնդիրը դա, որի մասին որի շուրջ կարող է համագործակցություն տեղի ունենալ հայկական եւ վրացական ստուգների միջեւ, արտասահմանում դա հենց ժողովրդագրական խնդիրն է։ Մեր գործընկերները մինչև իմ ելույթը արդեն բազմիցս նշեցին, որ Վրաստանում տեղի ունենում այսպես իսլամացման գործընթաց, այնտեղ գնալով աճում է իսլամական բնակչության թվականակը եւ մասնավորապես ադրբեջանական բնակչության թվականակը, դրա փոխարեն իջնում է հայկական տարի տեսակարար քշիրը Վրաստանում։ Ես մի ևս պատկեր ձեզ ցույց տամ պարզ լինելու համար, այս կապույտ գիծը ցույց է տալիս վերջի շրջանում հայկական բնակչության անկման ցուցանիշը Վրաստանում։ Ցավոք սրտի 2014 թվականի մարտահամարի տվյալները դեռևս վերջնական չեն, նախատեսվում է ապրիլին, եւ այդ բնակչության էթնիկ կազմամասն դեռ հայտնի չի այնտեղ ինչ տվյալներ են, հետեւաբար մենք ստիպված ենք այս պահին բավարարել միայն 2002 թվականի տվյալներով, եւ այս պատկերը ցույց է տալիս, որ եթե 1989 թվականին հայ բնակչությունը Վրաստանում կազմել է 360,000, ապա 2002 թվականի տվյալներով 250,000 մարդ է կազմում, այսինքն 110,000-ով կրճատվել է։ Միջտեղ ադրբեջանական բնակչությունը թեև նորից անկում որոշակի կապ, բայց այդ անկման տեսքը այդքան էլ ցածր չեն, եւ արդյունքում 307,000-ից ադրբեջանական բնակչությունը նվազել է, դարձել է 285,000, եւ այս երկու կետերը ցույց են տալիս, որ հայկական բնակչության կտրուկ անկման արդյունքում ադրբեջանական ցյուրքը, ադրբեջանական համայնքը, այսպես Վրաստանում դարձել է երկրորդ ազգային փոքրամասնությունը Վրաստանում, եթե նախկինում հայերն էին երկրորդ ազգային փոքրամասնությունը, ապա այսօր արդեն ադրբեջանցիներն են դառնում այդ ազգային երկրորդ փոքրամասնությունը։ Կարծում եմ սա սպառնալիք է, իսկ 2014 թվականի տվյալները ճիշտ է, հայտնի չեն, բայց դատելով այս դինամիկայից պետք է կարող ենք ակնկալել, որ այս ճեղքվածքը հայկական եւ ադրբեջանական բնակչությունների միջև այլ ավելի խորանա Վրաստանում, եւ ադրբեջանի ցիվը այլ ավելի ավելան։ Օրինակ փորձագետները նշում են, որ այս 2002-ից մինչև հիմա հայկական բնակչությունը կարող է այլ ավելի մոտ տասնյակ հազարներով նվազած լինի, մինչդեռ ադրբեջանական բնակչությունը չի բարձրանում, որ կարող է մինչև 400,000-ի արդեն իսկ հասած լինի, թեև վերջնական տվյալները դեռևս այդպես չեն։ Կարծում եմ սա շատ լուրջ մարտահրավեր է ոչ միայն Հայաստանի համար, այլ նաև հենց Վրաստանի համար, եւ սա փորձեի հենց կապել ջավախքի խնդրի հետ, եւ ինչու է սա սպառնալիք Վրաստանի համար։ Ես մի քարտ եմ ցանկանալի ձեզ ներկայացնել, որտեղ ցույց է տալվում Վրաստանի էթնիկ պատկերը։ Այս հատվածը կապույտ գույնով ներկված, դա ադրբեջանական
բնակ հարթածն է ֆեմոքարտի նահանգն հիմնականում ներկում, իսկ այս դեղին մուգ դեղինով նշված հատվածը դա հայտաբնակ շրջաններն են, հիմնականում ախալցալակի, նինոսմուգայի եւ ցալկայի շրջանները, այստեղ են որ հայերը ազնվում են հենց բնակչության բացարձակ մեծամասնություն, սակայն այս դեմոգրաֆիական այս դինամիկայի արդյունքում երբ որ տեղի ունենում ադրբեջանական բնակչության այդպիսի հայերի նվազում, ապա այդ գործընթացը կարող է տեղ ունենալ, գործընթացի արդյունքը կարող է լինել այն, որ ադրբեջանական ստուգ այսպես մեծանալով մեծանա հայկական այդ համայնքի հաշվին եւ Ջավախը նույնպես դեմոգրաֆիական յուրացման ենթարկվում հենց ադրբեջանա բնակ, ադրբեջանցիների կողմից եւ այդ պարագայում ինչ կունենալ, որ Հայաստանի եւ Վրաստանի միջով ստեղծվի մուսուլմանական ադրբեջանական մի սեպ, այսինքն Հայաստանի եւ Վրաստանի միջև այսպես մի գոթիկ առաջանա մուսուլմանական եւ այդ դեպքում փաստորեն Վրաստանը ոչ միայն արևմուտքից եւ արևելքից, այլ նաեւ հարավից կընկնի ադրբեջանական թուրք-ադրբեջանական օղակի մեջ, եթե հաստատ ենք նաեւ որ հյուսիսում նույնպես իրավիճակը այդքան բարդ չէ, նախ Աբխազիայի եւ Օսեթիայի խնդիրը, իրենք այս շրջափակման ենթարկելով այս շրջանները հենց իրենք են իրենց մեկուսացրել հյուսիսի, բացի դրանից կա ռուս-վրացական հարաբերությունների բարդությունը եւ եւս ոչ պակաս կարևոր գործոն հենց Ռուսաստանի այս հարավային շրջանները, որոնք սահմանակից են Վրաստանին, նույնպես մուսուլմանական բնակչություն ունեցող շրջաններ են, այդտեղ Դաղստանը, Չեչնիան, Ինգուշեցիան, Կաբարդինո-Բալկարիան, Ղարաչայևը, Չերկեսիան, սրանք են։ Եվ եթե փաստորեն այս Ջավախը դուրս մղվի, որտեղ հայ վրացական միասնականությունը, այսպես աշխարհագրական միասնությունը կամուրջ ապահովող գործող, ապա Վրաստանը կհայտնվի չորս կողմի այսպես մուսուլմանական շրջափակման մեջ։ Հայաստանը նույնպես այդ խնդիրը ունենա եւ ինչպես Հայաստանը, այնպես էլ Վրաստանը փաստորեն կհայտնվեն այդ փոքրիկ կղզյակների դերում այս մուսուլմանական միջավայրը։ Եվ սա լուրջ մարտահրավեր է ինչպես Հայաստանի, այնպես էլ Վրաստանի համար, այն առնոր, որ ինչքան էլ ադրբեջանական համայնքը ինքը իներտ է, ակտիվ չէ, այնուամենայնիվ ժողովրդագրությունը իր դերը խաղալու է, դա այնուամենայնիվ որպես անջատականության գործոն իր դերը ունենալու է, եւ եթե անգամ նաեւ պետք է հաշվի առնենք, որ կա Թուրքիայի ու Ադրբեջանի գործոնը, եթե ասենք Հայաստանի հետ կարելի է ինչ որ պայմանավորվել, ընդհանուր խնդիրներ լուծել, ապա Թուրքիայի եւ Ադրբեջանի պարագայում Վրաստանի համար շատ դժվար կլինի այդ պայմանավորվածությունը ցյունների հանգել, նրանք ավելի բիրտ ուժի, ավելի կորց ուժի միջոցով իրենց հարաբերությունները կկարգավորեն Վրաստանի հետ, եթե այդ խնդիրը լինի։ Հետևաբար Վրաստանի այս պարագայում եւ եթե անգամ այս անջատողականության խնդիրը չառաջանա, միայն այն, որ այդ գործոնը կա ժողովրդական, միայն զուտ դրա հաշվին ուղղակի Վրաստանը վերջնականապես կվերածվի մարիոնետային պետության Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից, որտեղ ցանկացած պահին կարող են ուղղակի այդ հարցը իրենք սրել Վրաստանին։ Հետևաբար միակ միջոցը Վրաստանի այս այս մասնատումը չեզոք հասնելու, դա Ջավախում հայկական տարի պահպանումն է որպես հակակշիռ ադրբեջանական տարի, այդ դերևս հին հռոմեական այդ դիվանագիտության սկզբունքը, որ եկել է բաժանիր որտիրես, կարծում եմ հենց այդտեղից Վրաստանի համար շատ իրավելի սկզբունք է, մի կողմից ապահովելով ասենք հայկական տարի ներկայությունը այս շրջանում, մյուս կողմից ադրբեջանական, նրանք այս երկու տարերին են կարող են որոշակի չեզոքության մեջ պահել։ Հակառակ պարագայում, եթե ասենք հայկական տարը վերանա եւ հայտնի միայն ադրբեջանականը, առաջի հայացքից կարող է թվալ, թե Վրաստանը ուղղակի հայկական տարը վերացնելով այնտեղ բան կանի, ուղղակի վերացնի անջատողականության խնդիրը, բայց կա նաեւ մյուս գործոնը, հայկական տարը վերացնելով ինքը կբախվի արդեն այլ ավելի բարդ ադրբեջանական անջատողականության խնդրի հետ, որը լուծելը այլ ավելի բարդ կլինի, քան Հայաստանի պարագայում։ Եվ կարծում եմ հենց այս հարցն է, որը պետք է հենց համագործ ընդհանուր շահերի կամուրջ լինի, ընդհանուր շահերի հիմք լինի Հայաստանի ու Վրաստանի միջև եւ համագործակցության
Եվ ինչ վերաբերում է Սփյուռքում այս հարցերի այս հարցերի շուրջ համագործակցությունը, ապա ես ասեմ, հայկական Սփյուռքը, հայկական լոբիստական կազմակերպությունները, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում վերջին շրջանում սկսում են պայքարել նրա համար, որ Վրաստանին բաժին հարցած օգնության մի մասը նաև ուղղվի Ջավախքին, Ջավախքը զարգացնելու համար։ Մինչև հիմա այդ քաղաքականությունը, այս միտումը տարվում է այսպես հակադրության պայքարի մեթոդներով, բայց կարելի է դա անել նաև համագործակցության միջոցով, օրինակ կարելի է համաձայնության գալ, պայմանավորվածության գալ հայկական Սփյուռքի, Վրաստանի միջև այն առումով, որ հայկական լոբիստական ջանքերի շնորհիվ էլ ավելի մեծացվի Վրաստանի ընտրվող աջակցությունը, այն պայմանով, որ դրա մի մասն էլ հատկացվի Ջավախքի զարգացման ծրագրերին, եւ որ դուցի սա վերացական չլինի, այլպես մի մասը հատկացվի առանց բովանդակության, ապա շատ կարևոր է այս տեսակետից կոնկրետ պրոյեկտների, կոնկրետ հայ-վրացական համատեղ ծրագրերի մշակումը եւ իրականացումը։ Նու ժամանակին մի օրինակ այսպեսի պրոյեկտ կար հայ-վրացական համալսարան ստեղծել Ջավախում, որը այդպես էլ կյանքի չի կոչվել։ Օրինակ այդ նույն պրոյեկտը կարող է նորից վերակենդանանալ եւ առաջ քաշվել։ Հայ, տեսեք, մենք ունենք Ամերիկայում ուժեղ լոբի, որը կարող է որոշակի հարցեր լուծել այնտեղ, վրացիները ունեն, ասենք, լավ հարաբերություններ Միացյալ Նահանգների հետ։ Ահա այս երկու գործոնների հիման վրա փաստորեն կարելի է հասնել նրան, որ համատեղ մշակվի ծրագրեր, կոնկրետ Ջավախքում հայ-վրացական ծրագրեր, որոնց հավակնեն ֆինանսավորվելու Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից։ Սա, կարծում եմ, հիմնական համագործակցության բնագավառն է։ Եվս մի քանի ոլորտներ կան հայ-վրացական համագործակցության, բայց արդեն ոչ թե Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այլ երկրներում, փորձեի մի փոքր դրանց անդրադառնալ եւ ամփոփել ելույթս։ Ուրեմն խնդիրը ինչու՞մն է։ Կան այս վրացական, հայ-վրացական համագործակցության որոշակի հիմք նաեւ Թուրքիայում։ Խնդիրը այն է, որ ինչպես հայերը, այնպես էլ վրացիները այնտեղ ունեն պատմամշակութային հուշարձաններ, եկեղեցիներ եւ այլն, եւ ինչպես մենք ենք նախանձախ ընդդիր այդ ժառանգության պահպանմամբ, այնպես էլ իրենք ճիշտ է, վրացիները որոշակի կարողանում են այդ հարցը միջպետական հարաբերությունների մակարդակով լուծել, որտեղ ունեն դիվանագիտական հարաբերություններ Թուրքիայի հետ՝ ի տարբերություն մեզ, բայց սրանք զուգահեռ նաեւ որոշակի Սփյուռքի հետ աշխատանքը, կարծում եմ, գործին վնաս չեր կար, մանավանդ այն պարագայում, որ ներկայումս արևմուտքի կողմից որոշակի ճնշում կա Թուրքիայի վրա, կապված կրոնական ազգային փոքրամասնությունների իրավունքների պաշտպանության հետ, որի համատեքստում Թուրքիայից պահանջվում է կրոնական փոքրամասնություններին վերադարձնել իրենց եկեղեցիները եւ եկեղեցապատկան գույքը։ Վրացական համայնքը ինքը չունի իրավական կարգավիճակ Թուրքիայում, միայն հայերը, հայերը, հույները եւ հրեաները ունեն, բայց վրացիները կարող են ուղղակի օգտվել հույն ուղափառ եկեղեցու հնարավորություններից, որտեղ ուղափառ եկեղեցին, իրենք լինելով ուղափառ, նաեւ հանդիսանում է Թուրքիայի մնացած էթնիկ ուղափառների շահերի պաշտպանը։ Եվ վերջապես մի փոքր համագործակցության եզրկա Ռուսաստանում, խնդիրն այն է, որ ասենք այս հետխորհրդային տարիներին, ասենք, կապված մեծ միգրացիոն հոսքերի հետ, այնտեղ նույնպես որոշակի սրվել է իրավիճակը, ծայրահեղականությունը որոշակի աճ է ապրել, այն առումով, որ այդ հենց միգրացիան առաջացնում է եւ սոցիալական լարվածություն, եւ քաղաքակրթական լարվածություն, ինչը դրսեւորվում է այդ Միջին Ասիայից, Կովկասից եկած միգրանտների նկատմամբ որոշակի, ասենք, բռնությունների դրսևորման։ Կարծում եմ, հայկական եւ վրացական համայնքները կարող են օրենքի շրջանակում միջազգային պայքարել սրա դեմ։ Եվ այսքանը, շնորհակալություն։